Կորոնավիրուսի դեպքերի թիվն անցած 1 օրում աճել է եւս 14-ով հասնելով 136-ի, որոնց ծանրակշիռ մասը 112-ը փող կապակցված են Էջմիածնի նշանադրության եւ արտադրամասի հետ։ 136-ից 1-ն ամբողջությամբ ապակինվել է։ Այսուհետև առողջապահության նախարարությունը վարակվածների մասին թվային տվյալներ տրամադրելու է օրական 1 անգամ։ Կորոնավիրուսով է վարակվել նաև Բուշքույր, նա իր մասնագիտական առաքելությունն է իրականացրել ինֆեկցիոն հիվանդանոցում։ 3-վա տվյալներով վիճակը բավարար է, թոքաբորբ չունի։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանության տվյալներով կորոնավիրուսի վարակ է հայտնաբերվել մարտի 11-ին Հայաստանից Ռուսաստան մեկնած Հայաստանի քաղաքացու մոտ, այժմ նա գտնվում է Կրասնոդարի երկրամասի հիվանդանոցներից մեկի կորոնավիրուսով վարակվածների մեկուսացման համար նախատեսված բաժանմունքում։ Այսօր երեկոյան Վիեննայից ժամանելու է Wizz Air ավիաընկերության օթանավը։ Սա բյուջետային ընկերության պլանավորած առաջին չվերթն է։ Չի չեղարկվել նաև Երևան-Վիեննա թռիչքը։ Այդուհանդերձ Ավստրիայի եւ եւս 15 պետությունների՝ Չինաստանի, Իրանի, Հարավային Կորեայի, Ճապոնիայի, Իտալիայի, Իսպանիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Շվեյցարիայի, Դանիայի, Բելգիայի, Նորվեգիայի, Շվեդիայի, Նիդերլանդների եւ Միացյալ Թագավորության քաղաքացիների մուտքը Հայաստան արգելված է։ Իսկ Վիեննայից ժամանող Հայաստանի քաղաքացիները պարտադիր զննության են ենթարկվելու, անհրաժեշտության դեպքում կմեկուսացվեն կարանտինային տարածքում։ Ինքնամեկուսացումը պարտադիր է բոլոր ժամանողների համար։ Ուկրաինական ավիաընկերությունը մարտի 25-ին է կազմակերպելու Կիև-Երևան-Կիև չարտերային թռիչք։ Հայաստանի քաղաքացիների եւ նրանց ընտանիքների անդամների, ինչպես նաեւ Հայաստանում բնակվելու իրավունք ունեցող անձանց մուտքը թույլ է տրվելու առանց սահմանափակումների։ Արտակարգ դրության պարետ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի որոշմամբ սահմանափակվում է բժշկական որոշ արտադրատեսակների արտահանումը Հայաստանից, այդ թվում ԵԱՏՄ երկրներ։ Ապրանքատեսակների ցանկում են դիմակները, ձեռնոցները, ախտահանիչ նյութերը, էթիլային սպիրտը, ախտորոշիչ թեստերը, շնչառական սարքավորումները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության նորանշանակ ղեկավարներ Էդուարդ Մարտիրոսյանին, Արման Սարգսյանին։ Վարչապետն ասել է, որ թեև շրջադարձային փոփոխություններ այս համակարգերում չեն արվել, բայց խնդիրների մեծ շրջանակ է հայտնաբերվել։ Հակահամաճարակային պայքարում կորոնավիրուսի դեմ մեծ թվով ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներ են ներգրավված, որոնք լրջորեն աջակցում են առողջապահության նախարարությանը և օգտվելով առիթից ուզում եմ այս գործում ներգրավված մեր բոլոր ոստիկաններին, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին շնորհակալություն հայտնել։ Հայաստանի գլխավոր դատախազությունը բավարարել է հետախուզվող Լևոն Սարգսյանին Հայաստանին հանձնելու միջնորդությունը։ Հայաստանցի իրավապահներին հանձնարարվել է կազմակերպել Լևոն Սարգսյանի տեղափոխումը։ Ալրաղացի Լյովիկ Մականունով Հանրապետականի նախկին պատգամավոր Լևոն Սարգսյանը ըստ ազգային անվտանգության ծառայության դեռևս 11 տարի առաջ Մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի առանձնատան վրա ավազակային հարցակումն է պատվիրել։ Մարտի 1-ի գործով դժողի ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանի պնդմամբ Սարգսյանը պետք է հարցակնվի նաև այս գործով, քանի որ ցուցմունքներ կան, որ նա մարտի 1-ին իր թիկնապահներին համազգեստ և զենք է մատակարարել։